Nu? Vă are ziune. Are. Mai n-am ceasă să vă ridică în gata, nu asta le-am ales să chiar. Ce e, ghele mor. Ce-și mărtuțiune asta, nu? Mai că chiar voci mi bani ce artarați, nu? Ես չեմ փորձում արդարան։ Ինձ համար կարևոր է, որ դու ճշմարտությունը իմանայիր, որովհետև ես չեմ ուզում, որ դու իմ զգացմունքները կասկածի տակ դնես, այդքան բան։ Աստված իմ, դու հայտնվեցիր իմ կյանքում, էլի ամեն ինչ խառնվեց իրար։ Ինչ լավ է կար, ըստի։ Ինչի՞, Սարան հավատ չի։ Չգիտեմ, արդեն լուրջ չգիտեմ։ Բայց հիմա հաստատ քո կարիքը շատ ազդեցավ։ Սյունա, ես ուզում եմ ամեն ինչ պաշտոնապես լինի։ Կդառնաս ընկինը։